Ես ուզում եմ հետաքրքրվել կոնկրետ ձեր հետ տեղի ունեցող մի քանի զարգացումներով, որոնք որ հետևել են ձեր խմբակցությունից ու կուսակցությունից դուրս գալուն։ Ես ուզում եմ դուք ինձ փորձեք հիշել ու պատասխանել այս գործը, որում որ հիմա դուք մեղադրվում եք եւ ներկայացվել է միջնորդություն։ Դուք այս գործի շրջանակներում երբ եք հասկացել, որ կոնկրետ ներգրաված եք եւ քննությունը ինչ թափով է ընթացել եւ այդ քննության լայն թափի հաղորդումը ինչ process-ների արդյունքում է եղել, այսինքն ԿՊ խմբակցությունից դուրս գալուց հետո արագացել է այդ քննությունը, թե ոչ։ Սա առաջին հարցս։ Երկրորդը, ես ուզում եմ դուք նաև թվարկեք, թե քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ ձեր հարաբերությունները խզելուց հետո քանի քրեական գործի մեջ եք ներգրաված այս կամ այն կերպ, ոչ բոլոր դեպքերում բնականաբար մեղադրյալ կամ պոտենցիալ մեղադրյալ, բայց այնուամենայնիվ, որ դուք հրավիրվել եք քննչական մարմիններ եւ քանի գործում են ներգրավել ձեր որդիները, որովհետեւ դուք մի անգամ հարցազրույցի ժամանակ կիսատ եք ասել, կխնդրեմ ամբողջական պատասխանեք, թե ձեր քաղաքական դիրքորոշման փոփոխության հետևանքով իրավական ինչ ճնշումներ են ձեր վրա եւ ձեր ընտանիքի վրա կիրառվել։ Ուրեմն մանր երաժշտական անասունների հետ կապված, որը առաջ անգամ հարցաքննվել եմ երևի թե անցած տարվա ամառվա վերջին, դա այդ դեպքերից առաջ էր, եւ այդ վարույթը որ հարուցվել է, որպես վկայի կարգավիճակով, այնտեղ հարցաքննվել եմ երևի 3 անգամ։ Այս այսպես կոչված $23,000 կաշառքի գործով ոչ մի անգամ չեմ հարցաքննվել։ Մեկ անգամ կարծեմ հարցաքննվել եմ պարոն Քերամյանի եւ իմ հետ տեղի ունեցած տհաճ միջադեպի հետ կապված վարույթով, որով մենք ենք միջնորդել, որ հարուցվի, եւ եթե ճիշտ եմ հիշում կամ ճիշտ եմ հասկանում, գլխավոր դատախազության միջնորդության վարույթը հարուցվել պետական անվտանգության հետ կապված գաղտնիք հրապարակելու պահով, այդտեղ էլի երբևէ չեմ հրավիրվել հարցաքննության։ Ինչ վերաբերում է իմ տղաներից մեկին, մեծ տղայիս, ապա իր մասնակցությամբ ընկերության նկատմամբ գործը հարուցված իր մասնակցությամբ ընկերության նկատմամբ ավտոմեքենաների ներկրման եւ այլ։ Այդ պատմությունը շատ հայտնի է եւ ես նեղ շրջապատում, խմբակցության նեղ շրջապատում շատ կոշտ, կարող է նաեւ նույնիսկ մի քիչ կոպիտ եմ արտահայտվել պարոն Բադասյանի մոտ իր եւ պարոն Քարամյանի հասցեին, որ իրենք խեղդում են տնտեսությունը եւ խնդրել եմ մի քանի ձևերով որ պարոն Քարամյանը գա եւ մենք նստենք քննարկենք թե ոնց անենք որ այդ հարցերը կարգավորենք։ Պարոն Քարամյանը չեկավ եւ այդ հայտնի քննարկման ժամանակ պարոն Քարամյանը այստեղից հայտարարեց դուք դա վրա ուշադրություն չեք դարձնում։ Դուք $300,000 կաշառք։ Հայաստանում այդքան ոչխար չկա։ Հայաստանում այդ պայն եղել է 600,000 ոչխար, սա բոլորը միասին վերցրած ամբողջ Հայաստանում։ Ուշադրություն չեք դարձնում, այդ 300,000-ը հնչում է, չէ, պարոն Աղազարյանն ասավ 300,000 չէ, 200,000, այսինքն 200,000-ը պրիզնատ եկավ։ Ես ասում եմ մի աղավաղեք նյութերը, 200,000-ի մասին է խոսքը։ Հիշև է։ Պարոն Քարամյանը այստեղից ելույթ ունեցավ եւ հայտարարեց ես ու պարոն Բադասյանը անուն չտվեց, բանի պեկի մեր գործընկերները քննարկեցինք եւ որոշեցինք եւ պետությանը տվեցին $500 միլիոն վնաս։ Դուք դրա վրա ուշադրություն չեք դարձնում, որ գործադրի ղեկավ աշխատողները ասում մենք մեկնաբանեցինք օրենքը մեր ուզած ձևով։ Դա այդքան էլ ճիշտ չի։ Եվ բնականաբար հիմա քննչական կոմիտեն իմ ներկայացած վարույթը չի ընդունել, բնականաբար քննչական կոմիտեն անհրաժեշտ պայն նյութերը տվել է տիկին դատախազին եւ հետեւաբար քաղաքական ճնշումը ո՞նց է լինում։ Այն ճնշումներին, որ ես դիմացել եմ նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին, մնացած իմ համար խաղապար առնելու։ Արձագանք։
Շնորհակալ եմ։ Չգիտեմ ում եք հասցեագրում, որ ուշադիր չենք, բայց երևի թե հասցեատիրոջը փոխեք, որովհետև ուշադրությունը պիտի լինի այլ կողմից, ոչ թե համենայն դեպս ընդդիմադիր խմբակցությունների կողմից։ Ես ձեզանից հստակ ուզում եմ նաև հետաքրքրվել, որ ասում եք քաղաքական ճնշում։ Կարող եք ասել, այդ քաղաքական ճնշումը ում կողմից է ուղղորդված։ Ինչ դրսևորումներ է կոնկրետ ունեցել, որովհետև դուք կիսատ եք ասել, որ կարճ խոսեցիք, որ ինչ որ բան եք հայտարարել, հետո այդ հայտարարությունը վատ է ընկալվել եւ դրա համար հիմա խնդրում եմ ավելի հստակ հայտարարեք ինչի համար եւ ում կողմից է ձեր նկատմամբ իրականացվում քաղաքական հետապնդվում։ Այն որ քաղաքական հետապնդումը իմ կարծիքը եւ մյուս բոլորի կարծիքը կարծում եմ համընկնում է։ Մենք բոլորս ենք հասկանում, որ ձեր հետ տեղի ունեցածը տեղի ունենում, որովհետև դուք հրաժարվել եք վարչապետի SMS հրահանգը կատարել։ Բայց ես ուզում եմ, որ դուք ավելի մանրամասնեք, որովհետև ձեզ հետ է տեղի ունեցել եւ ճնշումները ձեր վրա են եղել։ Ասում եք արժե նախագահն է ինձ ճնշել, ավելավեր այդ օրը չգցեր։ Տարբեր մարդկանց անուններ եք տվել։ Վերջի վերջո ում կողմից ինչպես է դրսևորվում այդ քաղաքական ճնշումը ձեր նկատմամբ։ Նախ ես պատասխանելով ձեր նախորդ հարցին ասեմ, որ իմ տղայի մասնակցությամբ ընկերության հետ կապված վարույթը հարուցված է, այնտեղ որևէ խնդիր չկա, որևէ այն գումարները, որ պիտի ստանար այդ ընկերությունը ստացել է, որևէ մեքենա կալանքի տակ չկա, չի եղել եւ հետեւաբար միջնորդելու բանի անհրաժեշտությունը չկա։ Հիմա ինչ վերաբերում է ձեր մյուս հարցին, Տիկին Թովմասյան, ես ասեմ, որ բնականաբար քաղաքական ճնշումը վարչապետի հրահանգով է, ինչի մասնախոսքը, ինչ կասկածքա, վարչապետի հրահանգով է եւ բոլոր ինստիտուտները, բացի բանից, ներքին գործերի համակարգից, բոլոր ինստիտուտները լծված են այդ գործի վրա, այսինքն շատ ակնհայտ բան է, ինչ կա դե բան։ Պարոն վարչապետը միգուցե դա անում է պետականության շահերից ելնելով։ Ես էլ ինքս եմ մտածում պետականության շահերից ելնելով պետք է ամեն ինչ անեմ, իմ փոքրիկ համեստ ավանդը ներդնեմ, որ ինքը չվերարտադրվի։ Կարնիկ Դանելյան